երկրորդ խայտառակ դեպքը այն օր ազգային ժողովի դալիճում է եղել, երբ որ Նիկոլ Փաշինյանը արդեն իր վրա վերցնելով նախաքննական, հետախուզական, հակահետախուզական, փաստաբանական, չգիտեմ, հազարումի տեսակ, Ալիևյան, բոլոր այդ պաշտոնները փորձում էր բացատրել, որ կարող է հետ է գնացել, այդպես մի ժամանակ կհիշեք 2020 թվականի Հուլիսյան դեպքերին էլ փորձում էր բացատրել, թե ադրբեջանցիները Տավուշում մեքենայով որակել էին, երևի մոլորվել էին։ Վերջին հարցը, խնդրեմ, Սիվիկ է։ Պարոն Մանուկյան, նոր ասացիք, որ վերջին 4 տարում էս 4 եւ մի քիչ ավելի տարում էս աննորմալությունը շարունակվում է։ Ուզում եմ հասկանալ ինչու է 4.5, որովհետեւ այն դեմի մի քանի ամիսը դու կոալիցիա է կազմ դրամար աննորմալ չէր իրավիճակը։ Չէ, մաթեմատիկա լավ չեմ դպրոցում սովորել։ 2018 թվականի վարչապետի տեխնացու ունեցած ելույթից շարունակ։ Այդպես ասեմ, չէ, իրականում հիմա պայմանական է այդ թիվը, բայց փաստերը, երբ որ համադրում ես, այդ ամբողջ ընթացքն է։ Արցախյան բանակցություններ, կառավարման համակարգ, միտինգներում դատավճիռ արձակել, դատարաններ շրջափակել, մարդկանց կալանավորել, մարդկանց սևացնել, բանակը սևացնել, միջոց 5-րդ շարասունից չուզեցաք, չէ՞ հարցնել։ Չէ, Ալման Վարդանյանը հերացվել է դաշնակցության որոշումը չկատարելու համար, ոչ թե չընտրելու համար։ Ինչ վերաբերում նայեք, իրականում միշտ ժամանակի հերվից շատ հեշտ է դատողություն անել։ Երբ որ տեղափոխվում ենք 2018 թվական ապրիլ ամիս, հանրային մթնոլորտ, երբ որ նաև խորհրդարանական իրավիճակում, երբ որ վարչապետը հրաժարական է տվել, վարչապետի այլ թեկնածու չկա, և պետք է նկատի ունենալ, որ այդ ժամանակ կառավարության ձևավորումի մեջ դաշնակցությունը կարճատև մասնակցություն ունենալով, ունեցավ, նպատակ ունենալով և հույս ունենալով, որ իր մասնակցությամբ իրավիճակ կփոխի, որտև նաև ի սկզբանե հասկանալի էր, որ շատ վտանգավոր տենդենսներ կարող են լինել, բայց երբ որ այլևս պարզ դարձավ, որ անհնար է, շատ կարճ մի քանի ամիս հետո ոչ միայն դաշնակցությունը կոալիցիայի մեջ չէր, այլ պետք է հիշեցնեմ 2019 թվական, երբ որ Հայաստանում որևէ մեկը չէր համարձակվում հրապարակային Նիկոլ Փաշինյանի աչքի վերևը ունկարտ այդությունը թույլ տալ, երբ որ ցանկացած թեկուս փոքր քննադատություն հանդիպում էր հանրային և իշխանական տերրորի, դաշնակցությունը առաջին քաղաքական ուժն էր, որ ազատության հրապարակում հանրահավաքով զգուշացնում էր այս իշխանությունների, արցախյան բանակցություններում, անվտանգային հարցում, արտաքին քաղաքականությունում, տնտեսությունում, իրավական համակարգում վտանգավոր գործողությունների մասին և դեղին քարտ ցույց տալիս։ Պետք է հիշել նաև, դեպքերը ամբողջությամբ պետք է հիշել։ Ինչպես մենք ունենք 2 րոպե, կարող եք ձեր հարցը տալ 5-րդ տալիք։ Պարոն Մանուկյան, 5-րդ Շահրասյան հետ կապված Քոչարյան Անդրանիկը ըստ